Reopen-ի եթերում Rnews-ի գլխավոր թողարկումն է, բարի երեկո։ Թրամփի, Փաշինյանի ու Ալիևի սիրառատ գրառումները սոցցանցերում, թուրքերն ու հրեաները կռվում են, թե ումն է արաբների Երուսաղեմը, եւ Հայաստանում ստեղծվել է կիբերոստիկանություն։ Այս ամենի մասին հենց հիմա նախ ամառոտ։ Գովասանքներ Վաշինգտոնից Երևան, Բաքու եւ հակառակը։ Թրամփի սիրտ տանող ուղիներն անքննելի են։ Նոր աշխարհակարգն ու Թուրքիայի հավակնությունները միջինից խոշոր տերություն դառնալու ախորժակով։ Թվային գողերից պաշտպանվելու համար ստեղծվել է կիբերոստիկանություն, ինչ է դա ու ինչպես պետք է օգտվել։ Ազատ գյուղի զորամասի հրդեհի գործով առաջին դատավճիռը, կրտսեր սերժանտն ազատազրկման է դատապարտվել։ Իսրայելական տանկերը հասել են Գազա քաղաքի խորքերը։ Դժոխքի երրորդ տարում աշխարհն ընդունեց, որ 21-րդ դարում բոլորի աչքի առաջ կատարվողը ցեղասպանություն է։ Ու դրան հետևեց առաջին հուժկու պատժիչ քայլը։ Մի քանի երկիր պահանջում է հեռացնել Իսրայելին Եվրատեսիլից։ Դե ինչ, սկսենք սոցցանցային խառը երախտագիտություններից։ Դոնալդ Թրամփը, որն արդեն մի ամբողջ ամիս որևէ պատմական խաղաղության չի հասել, հիշել ու բոլորին հիշեցրել է իր վերջին ձեռքբերումը՝ Փաշինյան-Ալիև հանդիպումը, ու իր սոցցանցում հրապարակել է օգոստոսի 8-ի լուսանկար եւ գրել, որ մեծ պատիվ է օգնել կարգավորել պատերազմն Ադրբեջանի ու Հայաստանի միջև ու ընկերանալ դրանց ղեկավարների հետ։ Գրառմանը առաջինը արձագանքել է Նիկոլ Փաշինյանը ու շնորհակալություն հայտնել Ադրբեջանի հետ իր խոսքով այդ պատմական համաձայնագրի կնքման միջնորդության համար, ինչը նախկինում ոչ ոքի չէր հաջողվել։ Հետո արդեն Ալիևն էլ է լուսանկարով արձագանքել, նա ևս պատմական բառն է օգտագործել ու Թրամփին անվանել է ադրբեջանա-ամերիկյան ռազմավարական գործընկերության ճարտարապետ։ Դավիթ, բայց այս անգամ Թրամփը եւ մեր, եւ Ադրբեջանի անունը ճիշտ է ասել, սա պիտի գնահատենք, որովհետեւ նա երկու անգամ մերը սխալ էր ասել։ Ընդ որում Ադրբեջանին երկրորդ անգամ ճիշտ էր ասել, մեր նկատմամբ անարդար էր եղել ու մեզ երկու անգամ սխալ էր ասել։ Բայց այս ամբողջ սիրառատության մեջ գիտես ինչ նկատեցի, ոչ թե այն ինչ կա, այլ այն ինչ չկա, իսկ չկա գլխավոր շահառուն։ Ով է գլոբալ առումով, երկարաժամկետ առումով, մեծ, շատ մեծ նպատակների առումով շահում Վաշինգտոնում հայտարարված Թրամփի trip-ից, ճանապարհից։ Իհարկե Թուրքիան գլխավոր շահառուներից մեկը, եթե ոչ ամենագլխավորը։ Էրդողանի համար սա պատմության մեջ մնալու չափ արժեքավոր իրադարձություն է, քանի որ նա կարող է ասել՝ ես իրականություն դարձրի այն, ինչը երազում էր Աթաթուրքը, կապեցի թուրքական աշխարհը ցամաքային կապով։ Ու ընդհանրապես այն Թուրքիան, որն այսօր կա, աղերս չունի նույնիսկ 15-20 տարի առաջվա երկրի հետ։ Էրդողանի հավակնությունները համաշխարհային բնույթ ունեն եւ նրանք հետեւողականորեն գնում են իրենց երազանքի հետեւից։ Եթե 20 տարի առաջ նրա կշտամբանքը գերտերություններին, թե դուք ով եղաք, որ աշխարհի հարցերն առանց մեզ լուծեք, մենք էլ պիտի ձայն ունենանք եւ այլն, եթե այս տոնայնությունը ժամանակին շատերն ընդունում էին իբրեւ ներքաղաքական պոպուլիզմ, հիմա պարզ է, թուրքերը ոչ մի ներքին սպառման պարզունակ հայտարարություններ էլ չէին անում, ունեին գլոբալ նպատակ ու մեր աչքի առաջ այն իրականություն են դարձնում։ Ընդ որում սա հատկապես վերջին տարիներին նկատվող գլոբալ միտում է, երբ տարածաշրջանային քիչ թե շատ ուժեղ երկրները գլոբալ հայտ են ներկայացնում կամ առնվազն վճռորոշ դեր են ունենում իրենց տարածաշրջաններում։ Այո, այստեղ իհարկե մեծ հարց է առաջանում, եթե հին աշխարհակարգը այլևս չկա եւ աշխարհի հարցերը լուծվում են շատ ավելի մեծ թվով երկրների մասնակցությամբ, արդյոք դա աշխարհը կդարձնի ավելի խաղաղ, թե հակառակը։ Dünya beşten büyüktür. Աշխարհը 5 երկրից ավելի մեծ է։ Հաճախ հայտարարում է Թուրքիայի նախագահը, մասնավորապես սիրում է դա անել ՄԱԿ-ի գլխավոր ասամբլեայի ամբիոնից։ 2014-ից հնչող այս արտահայտությունն ուղղված էր ՄԱԿ-ի Անվտանգության խորհրդի 5 մշտական անդամների՝ Միացյալ Նահանգների, Չինաստանի, Ռուսաստանի, Ֆրանսիայի և Մեծ Բրիտանիայի մենիշխանությանը։ Էրդողանը դեռ այդ ժամանակից էր հասկանում, որ աշխարհում էլի պետություններ կան, որ կարևոր դեր կարող են խաղալ աշխարհում ընդունվող որոշումներում, ու իր երկիրը դրանցից մեկն է ձգտում լինել։ Ավելին, ըստ Էրդողանի, խորհրդի մշտական անդամի ամենաարժանի թեկնածուն է։ Նույն Թուրքիան այսօր կամուրջ է Եվրոպայի և Ասիայի միջև, վերահսկում է առևտրային ու էներգետիկ ուղիներ։ Մոտավորապես 1,44 տրիլիոն դոլար ՀՆԱ-ով, 85 միլիոն բնակչությամբ մեր հարևանի բանակը իր հզորությամբ աշխարհում 9-րդն է, ՆԱՏՕ-ի երկրորդ բանակը։ Թուրքիան ուղիղ կամ միջնորդավորված ձևով ներկա է Սիրիայում, Լիբիայում, Հարավային Կովկասում ու ևս 11 երկրում։ Թուրքիան ցանկանում է հաշտության օղակ դառնալ միջազգային կոնֆլիկտներում, հատկապես Ուկրաինայում, որպեսզի գերտերության հայտ ներկայացնի։ Օրինակ, նույն միջնորդության քաղաքականություն վարող Կատարին վերջերս Իսրայելը հարվածեց, փորձագետների կարծիքով, նաև հենց իմիջի վրա ազդելու համար։ Այսինքն Թուրքիան հավակնում է դառնալ այն տարածաշրջանային հեգեմոնը, ով ոչ միայն արաբական աշխարհում, այլ նաև կովկասյան տարածաշրջանում, եվրոպական հատվածում ունենա իր արժեքավոր խոսքը եւ որի մասին նաև Եվրամիության բարձր ներկայացուցիչը, նախկին ներկայացուցիչը ասաց, մենք պետք է հաշվի առնենք, որ սա ուրիշ Թուրքիա է, ում հետ մենք պետք է հաշվի նստենք։ Արաբական Միացյալ Էմիրությունները եւս հսկայական ֆինանսական ռեսուրսների շնորհիվ դարձել է տարածաշրջանային հզոր խաղացող։ Այս երկիրը ակտիվ ներդրումներ է անում ռազմավարական նշանակության նավահանգիստներում, Աֆրիկայից մինչև Ասիա, ինչը նրան տալիս է լծակներ համաշխարհային մատակարարման շղթաների վրա։ Արաբական Միացյալ Էմիրությունները նաև վարում է բազմավեկտոր քաղաքականություն, սերտ հարաբերություններ պահպանելով ԱՄՆ-ի հետ, միևնույն ժամանակ խորացնելով կապերը Չինաստանի և Ռուսաստանի հետ։ Նաև ակտիվ և արդյունավետ միջնորդական առաքելություն իրականացնում ինչպես ռուս-ուկրաինական դիմադրությունում գերիների փոխանակման, այնպես էլ հայ-ադրբեջանական բարձր մակարդակի հանդիպում կազմակերպելով։ Հնդկաստանի հիմնական ուժը նրա հսկայական մարդկային ներուժն ու ռազմավարական դիրքն է։ Բնակչությամբ այս երկիրը գերազանցել է Չինաստանին։ Մոտ 1.5 միլիարդ բնակչությամբ Հնդկաստանը ավելի քան 4 տրիլիոն դոլարի ՀՆԱ ունի։ Նյու Դելին սերտ հարաբերություններ ունի Վաշինգտոնի հետ, սակայն դա չի խանգարում ռուսական գազի և նավթի մեծ ծավալներ վերավաճառելը։ Միացյալ Նահանգները արաբական աշխարհում ունի իր դաշնակիցը։ Եթե ձեզ թվում է, որ կարծում եմ Միացյալ Նահանգներին դուր է գալիս Իսրայելի վարած քաղաքականությունը, որտեղ այդ քննադատությունները նաև Միացյալ Նահանգներին են ուղղվում, ես կարծում եմ դա այդպես չի։ Բայց քանի որ ինքը տարածաշրջանում չունի ավելի վստահելի դաշնակից, քան Իսրայելն է, ինքը համաձայնում է կամ առնվազն չի խոչընդոտում Իսրայելի գործողություններին։ Մեծ տերությունների ստվերում զարգանում են ավելի փոքր, բայց մեծ լծակներով պետություններ, ինչպիսին օրինակ Իսրայելն է, որն այսօր ոչինչ հաշվի չառնելով Գազայում անխոչընդոտ իրականացնում է ցեղասպանական գործողություններ և ազատ հրթիռակոծում է Իրանը, որը նույնպես միջին պետություն է, բայց համեմատաբար ավելի քիչ հնարավորություններով, պայմանավորված տասնամյակների պատժամիջոցներով ու ճնշումներով։ Ներկայում Մերձավոր Արևելքում մեծ տարածաշրջան կա 4 պետություն, որոնք համարվում են առավել ուժեղները, առավել հզորները, դա Իրան, Թուրքիա, Սաուդյան Արաբիա և Իսրայել։ Իրանը և Իսրայելը 1979 թվականից սկսած գտնվում են վատ թշնամական հարաբերությունների մեջ։ Ոչ գեր, բայց ծանրակշիռ դեր ունեցող այս տերություններին կարող ենք բաժանել մի քանի խմբի։ Նրանց մի մասը փորձում է հարմարվել ու զարգանալ այդ պայմաններում, իսկ որոշները, ինչպիսին օրինակ մեր արևմտյան հարևանն է, ձգտում է մեծացնել իշխանությունն ու ավելի մեծ լծակներ ունենալ, ինչպես օրինակ արեց Սիրիայում, միջնորդավորված կերպով իշխանության գալով։ Մյուս հարևանը Ադրբեջանը, հատկապես վերջին 5 տարում Արցախի դեմ ագրեսիայից հետո գերիշխանությունը հաստատելով, փորձում է ավելի ազդեցիկ մակարդակի դուրս գալ արտաքին քաղաքական ասպարեզում։ Միաժամանակ մի քանի աթոռի նստել, դա միջազգային հարաբերություններում, այն էլ ժամանակակից միջազգային հարաբերություններում գրեթե անհնար է, եթե դու ինքդ չես ձևավորում աշխարհաքաղաքական կենտրոն կամ չունես այնքան տնտեսական հզորություն և հիմք, որ կարողանաս այնպես անել, որ բոլորը քո հետ շահագրգռված լինեն հարաբերություններ ունենալ։ Այդ պարագայում միգուցե հնարավոր է մի քանի կենտրոնների հետ միաժամանակ աշխատել։ Այս նոր, ակտիվ և հավակնոտ միջին տերությունները ստեղծում են ազդեցության, կախվածությունների և շահերի բարդ ցանց, որը դարձնում է աշխարհը ավելի անկանխատեսելի ու խճճված։ Արդյոք սկսվել է միջին տերությունների դարաշրջանը։ Արդյոք նրանց մրցակցությունը կհանգեցնի նոր, ավելի արդար և կայուն բազմաբևեռ աշխարհակարգի ստեղծմանը, թե ընդհակառակը կառաջացնի նոր տարածաշրջանային բախումներ և գլոբալ քաոս։ Սիմոն Հովհաննիսյան, Դավիթ Գենջոյան, Reopen Media։ Չգիտեմ, բայց առայժմ տեսնում ենք աղետների մի ամբողջ փաթեթ. Արցախ, Ուկրաինա, Սիրիա, Գազա։ Ի դեպ, ՄԱԿ-ի հատուկ հանձնաժողովը քննել ու հանգել է եզրակացության, որ Իսրայելը պաղեստինցիներին ցեղասպանում է։ Իսրայելական տանկերն էլ մտել են Գազա քաղաքի մեջ, ընթանում են արդեն նաև ցամաքային գործողություններ, բնակչությանը ստիպում են հեռանալ, բայց ուր անհասկանալի է, մղձավանջ բաց երկնքի տակ, որին վերջ դնել դեռ ոչ ոք չի կարողանում։ Իսրայելի պաշտպանության ուժերը հայտարարել են Գազա քաղաքում լայնածավալ ցամաքային գործողությունների հիմնական փուլին անցնելու մասին։ 162-րդ և 98-րդ դիվիզիաները արդեն ընդլայնել են գործողությունները, իսկ 36-րդ դիվիզիան միանալու է նրանց մոտակա օրերին։ Ըստ Իսրայելի բանակի գնահատականների, քաղաքում դեռ մնում են մոտ 3000 Համասի մարտիկներ։ Վերջին օրերին աշխարհի գլխավոր լրատվական թողարկումներում պարբերաբար հայտնվում են այսպիսի կադրեր։ Կարծես միջազգային հանրությունն արդեն սկսում է նկատել քաղաքացիական բնակավայրերի ամբողջական ոչնչացումը։ Իսրայելի պաշտպանության նախարար Իսրայել Կացը նախազգուշացրել է, որ եթե Համասը չազատի պատանդներին և չզինաթափվի, ապա Գազայի հատվածը կվերացվի։ Բանակի գլխավոր շտաբի պետ Էյալ Զամիրը շեշտել է, որ պատանդներին վերադարձնելը պատերազմական նպատակ է և ազգային ու բարոյական պարտավորություն։ Նրա խոսքով, գործողությունները շարունակվում են համակարգված ձևով, գերնպատակ ունենալով հասնել Համասի լիակատար պարտության։ Համասը կտրականապես հերքել է մեղադրանքները, դրանք որակելով կեղծիք և ինքնարդարացում։ Կազմակերպության հայտարարությամբ Իսրայելի գործողությունները նպատակ ունեն քողարկելու Գազա քաղաքի համակարգված ավերումը։ ՄԱԿ-ի անկախ միջազգային քննիչ հանձնաժողովը հրապարակել է զեկույց, որով Իսրայելը մեղադրվում է ցեղասպանության մեջ։ Մեր զեկույցում հանձնաժողովը հանգել է եզրակացության, որ Իսրայելի իշխանությունները և անվտանգության ուժերը Գազայի հատվածի պաղեստինցիների դեմ կատարել են և շարունակում են կատարել ցեղասպանության հետևյալ հիմնարար գործողությունները։ Առաջին՝ մարդկանց խմբի անդամների սպանությունը, երկրորդ՝ խմբի անդամներին լուրջ ֆիզիկական կամ մտավոր վնաս պատճառելը, երրորդ՝ խմբի համար կյանքի այնպիսի պայմանների դիտավորյալ ստեղծումը, որոնք ուղղված են լիակատար կամ մասնակի ֆիզիկական ոչնչացմանը, և չորրորդ՝ խմբի ներսում ծնելիությունը կանխելուն ուղղված միջոցների կիրառումը։ Սակայն ըստ մասնագետների այդ ջանքերը դեռ բավարար չեն դադարեցնելու ոճրագործությունները։ Նրանք մատնանշում են միջազգային համակարգի թերի լինելը։ Առաջին փուլը, որ պետությունները պետք է ճանաչեն, որ այն ինչ որ տեղի է ունենում Գազայում, դա ցեղասպանություն է, դա շատ կարևոր է։ Բայց արդյոք սրան կհաջորդի գործընթացներ, որոնք կհասցնեն այդ ամեն ինչը մինչև ՄԱԿ-ի Անվտանգության խորհուրդ, և ամենակարևորը, արդյոք ՄԱԿ-ի Անվտանգության խորհուրդը կընդունի որևէ բանաձև և դրա հիման վրա միջնորդական առաքելություն կուղարկի կամ խաղաղարար առաքելություն կուղարկի Գազայի հատված։ Ես խիստ կասկածում եմ և ավելին ասեմ, ես համոզված եմ, որ դա տեղի չի ունենա, որովհետև ՄԱԿ-ի Անվտանգության խորհրդի մշտական անդամներից որևէ մեկը, եթե դրեց վետո որոշմանը, որոշումը չի ընդունվել։ Գազայում տիրող իրավիճակին է անդրադարձել և աղոթել Գազայում խաղաղության համար Հռոմի պապ Լեոն 14-րդը։ Իմ խորին համերաշխությունն եմ արտահայտում Գազայի պաղեստինյան ժողովրդին, որը շարունակում է ապրել վախի մեջ և գոյատևել անընդունելի պայմաններում։ Ամենակարող Տիրոջ առաջ, որ պատվիրել է մեզ չսպանել, և ամբողջ մարդկության պատմության առաջ յուրաքանչյուր մարդ ունի անձեռնմխելի արժանապատվություն, որը պետք է հարգել և պաշտպանել։ Մասնագետները Իսրայելի նման հանդուգն քաղաքականությունը կապում են հետևողականորեն ճիշտ վարած քաղաքականությամբ։ Սկզբում թուլացնել դիմադրության օղակը իրենց շուրջ, այնուհետև օգտագործել դաշնակիցների հետ լավ կապերը իրագործելու սեփական ծրագրերը։ Իսրայելի պարագայում աշխատեց բաժանիր, որ տիրես տրամաբանությունը։ Եթե նախկինում Իսրայելի դեմ կռվում էին Միացյալ Արաբական մի քանի պետություններ, ապա հիմա այդ միացյալ ուժը չկա։ Իսրայելի դեմ չկա նաև այն կարողունակ ուժը, որը որ պայքարում էր իրանական աջակցությամբ, այսինքն Իսրայելը կարողացավ նաև Միացյալ Նահանգների միջնորդությամբ և անմիջական ջանքերով հասնել այնպիսի իրավիճակի, որ ինքը պետությունների միջև միասնությունը բաժանեց։ Գազայի շուրջ զարգացումները վերածվել են ոչ միայն ռազմական, այլև միջազգային իրավական և դիվանագիտական բախման։ ՄԱԿ-ի մեղադրանքները և միջազգային կոչերը խաղաղության համար մնում են առանց գործնական արդյունքի։ Ուժերի խախտված հավասարակշռությունը սահմանափակում է իրական միջամտության հնարավորությունը։ Ստեղծված դրությունը հանգում է փակ շրջանի, երբ ռազմական գործողությունները շարունակվում են, իսկ միջազգային համակարգն ընդամենը սահմանափակ արձագանքում է։ Դավիթ Գենջոյան, Reopen Media։ Ի դեպ, խոսեցինք տարածաշրջանային գերտերությունների մասին, Թուրքիա, Իսրայել, բոլորին էլ կարծես միավորում է արյունահեղությունը, ցանկալի է ոչ իրենց անմիջական տարածքում, եւ ահա այս գլուխ բարձրացնող, այսպես կոչված միջին տերությունները նաև մի լավ վիճում են իրար հետ։ Թուրքիայի ու Իսրայելի ղեկավարները չեն կարողանում կիսել Երուսաղեմը, որն ընդհանրապես արաբներինն է։ Երևի թե այս էքսպանսիոնիստական Լիլիթ, էքսպանսիոնիստական, շատ հետաքրքիր է հնչում, չէ՞, էքսպանսիոնիստական, արի ասենք ծավալապաշտական, որ սխալ չհասկանան։ Այո, իրոք, ծավալապաշտական այս միտումը կարծես հատուկ է տարածաշրջանային մեծ հավակնություններ ունեցող երկրներին, կարծես անընդհատ ուզում են դուրս գալ իրենց տարածքից կամ իրենց բանակները դուրս հանել երկրի սահմաններից այն կողմ։ Այո, բայց Երուսաղեմի շուրջ վեճը շատ զավեշտալի է։ Էրդողանը այն համարում է իրենը որպես Պաղեստինի մաս, որն էլ ժամանակին Օսմանյան կայսրության մաս էր, նաև որպես մուսուլմանական աշխարհի առաջնորդ, որի հավակնությունն իհարկե ունի, ի վերջո Օսմանյան սուլթանը նաև խալիֆի բեռն էր կրում, այսպես ասած։ Ինքն էլ Էրդողանն էլ իրեն համարում է նաև այդ կարգավիճակի ժառանգորդը, մյուս կողմից Իսրայելի վարչապետն էլ չի ընդունում միջազգային կանոնները, ըստ որի հին քաղաք, այսինքն մեր իմացած պատմական Երուսաղեմը, որի 4 թաղամասերից մեկն էլ հայկական է, եւ ահա Նեթանյահուն ընդգծում, որ քաղաքն իրենցն է, Էրդողանինը չէ։ Դավիթ, բայց գիտես չէ, Իսրայելի այս կատաղի կռիվներն ու վեճերը, որ աջ ու ձախ ամեն օր տեսնում ենք, հասել են երբեք չես գուշակի ուր։ Ուր։ Եվրատեսիլ։ Այնտեղ ինչ են արել։ Հին ու բարի Եվրատեսիլ։ Իրենք ոչինչ, պարզապես եվրոպական բազմաթիվ երկրներ սպառնացել են բոյկոտել իրենց մասնակցությունը, եթե Իսրայելը մասնակցի։ Պատճառը Գազան է։ Եվրատեսիլ երգի միջազգային մրցույթի մասնակից մի շարք երկրների հանրային հեռարձակողները պաշտոնապես հայտարարել են մրցույթը բոյկոտելու մտադրության մասին, եթե համաեվրոպական երգի փառատոնին մասնակցի Իսրայելը։ Պատճառը Գազայում շարունակվող ռազմական գործողություններն են, որոնց զոհ են գնում տասնյակ հազարավոր խաղաղ բնակիչներ։ Այս պահին Վիեննայում կայանալիք մրցույթին մասնակցելուց հրաժարվելու սպառնալիք են հնչեցրել Իսպանիան, Իռլանդիան, Նիդեռլանդները, Սլովենիան և Իսլանդիան։ Իսպանական հանրային RTVE հեռարձակողի խորհուրդը ձայների 10 կողմ 4 դեմ հարաբերակցությամբ վճռել է բոյկոտել մրցույթը։ Մինչդեռ Իսպանիան մեծ հնգյակի անդամ է, մրցույթի հիմնական ֆինանսավորող երկրներից մեկը։ Իռլանդական RTE հեռուստաընկերությունը նույնպես հաստատել է իր դիրքորոշումը։ Գործադիր տնօրեն Քևին Բաքհերսթը հայտարարել է, որ իսրայելցի արտիստի ելույթը անընդունելի կլինի, քանի դեռ մարդկային կորուստները Գազայում շարունակվում են։ Հաշվի առնելով Գազայի բնակիչների շարունակվող ծանր տառապանքները, Իռլանդիայի պաշտոնական հեռարձակող Ավրոտրոսն այլևս չի կարող արդարացնել Իսրայելի ներգրավվածությունը ստեղծված իրավիճակում։ Նիդեռլանդները, Սլովենիան և Իսլանդիան նույնպես միացել են բոյկոտի կոչերին։ 2024 թվականին, երբ Իսրայելը և Պաղեստինը պատերազմի մեջ էին, մի շարք երկրներ հրաժարվեցին ներկայացնել մրցույթի միավորները՝ ի նշան բողոքի Իսրայելի մասնակցության դեմ։ Իռլանդիայի մասնակից Բեն Բիթագը հայտարարեց, որ չի պատրաստվում կատարել իր եվրատեսիլյան երգը, քանի դեռ Իսրայելը շարունակում է մասնակցել մրցույթին։ Նիդեռլանդների ներկայացուցիչ Յուստ Քլեյնը նույնիսկ որակազրկվեց, բացահայտորեն արտահայտելով իր դժգոհությունը։ Եվրատեսիլից առաջ կայացած մամուլի ասուլիսին նա հրապարակային կերպով դեմքին իր երկրի դրոշն էր գցել, որպեսզի չտեսնի Իսրայելի մասնակցին։ Հունաստանի մասնակիցն էլ քնած էր ձևացել։ Նույնիսկ մրցույթը հյուրընկալած Շվեդիայի հասարակությունն է վերաբերմունքն արտահայտել իսրայելցի երգչին տանող ավտոբուսի վրա հարձակումով։ Իսրայելի ներկայացուցչի ելույթն էլ ուղեկցվել է սուլոցներով և հանդիսատեսի բացահայտ դժգոհության արտահայտություններով։ Տեղեկություն էր շրջանառվում, որ Եվրոպական հեռարձակողների միությունը Իսրայելին առաջարկել է ժամանակավորապես 1 կամ 2 տարով հրաժարվել մրցույթին մասնակցելուց կամ մասնակցել չեզոք դրոշի ներքո։ Սակայն տեղեկությունը դեռ պաշտոնական հաստատում չի ստացել։ Երկրպագուներն ու հեռարձակողները համեմատականներ են անցկացնում Ուկրաինայի դեպքի հետ, քանի որ լայնամասշտաբ պատերազմից գրեթե անմիջապես հետո ԵՀՄ-ն որակազրկեց Ռուսաստանին, պատճառաբանելով, որ նրա մասնակցությունը կվարկաբեկի մրցույթը։ Հենց այդ տարի Ուկրաինան ներկայացնելով Կալուշ օրկեստրա խումբը իր «Ստեֆանիա» երգով, որը պատերազմի մոտիվներով էր, հաղթեց, ստանալով հեռուստադիտողների քվեարկության ռեկորդային ձայներ, թեև մինչև այդ չէր համարվում մրցույթի ֆավորիտը։ 439 points. Հաջորդ տարիներին ևս Ուկրաինան զբաղեցնում էր բարձր հորիզոնականներ, իսկ մրցույթի բեմում և դահլիճում բազմաթիվ մասնակիցներ ու հանդիսատեսներ ծածանում էին ուկրաինական դրոշներ՝ ի նշան աջակցության։ Բոյկոտի սպառնալիքներին ի պատասխան մի շարք այլ երկրներ իրենց աջակցությունն են հայտնել Իսրայելին։ Գերմանիան և Իտալիան, Մեծ հնգյակի երկու այլ անդամները, զգուշացրել են ԵՀՄ-ին, որ իրենք դուրս կգան մրցույթից, եթե Իսրայելը որակազրկվի։ Աջակցություն հայտնող մյուս երկրների թվում նշվում են նաև Ավստրիան, 2026 թվականի մրցույթի հյուրընկալող երկիրը, Շվեյցարիան, Կիպրոսը, Հունաստանը և Ադրբեջանը։ Հայաստանը դեռևս որևէ պաշտոնական մեկնաբանություն չի արել Իսրայելի մասնակցության դեմ և կողմ ճամբարների շուրջ իր դիրքորոշման մասին։ Մոնիկա Հայրոյան, Reopen Media։ Եվ նախքան մեզ մոտ տեղի ունեցողի մասին կխոսենք, աշխարհի երեսին այսօր տեղի ունեցող զարգացումները ամփոփենք անգլոսաքսոնական գերշքեղ ճաճանչափայլ մի իրադարձությամբ։ Հայաստանի ու Ադրբեջանի մասին գրառում անելուց հետո Թրամփը թռել է Մեծ Բրիտանիայի թագավորի ամրոց հանդիպել Չարլզի հետ։ Շատ տպավորիչ այց է, ուղեկցվում է նաև բողոքի շատ օրիգինալ ցույցերով, աշխարհի ուշադրությունն այս պահին ամեն դեպքում ահա թե ինչի վրա է։ Միացյալ Նահանգների նախագահ Դոնալդ Թրամփը ժամանել է Միացյալ Թագավորություն իր երկրորդ պետական այցով, այն անվանելով մեծ պատիվ։ Այստեղ շատ բաներ ջերմացնում են իմ սիրտը, ասել է Թրամփը, որի մայրը շոտլանդացի է և որը Միացյալ Թագավորությունում ունի երկու գոլֆի դաշտ։ Քաղցկեղի դեմ բուժում ստացող 76-ամյա Չարլզ թագավորին Թրամփը ներկայացրել է որպես իմ ընկեր։ Գերտերության առաջնորդի արարողակարգային ամենաբարձր մակարդակի այցը Մեծ Բրիտանիա մեկնարկել է արքայական շքեղությամբ դիմավորումով և անվտանգության խստացված միջոցառումների պայմաններում։ Վինձորի ամրոցում Չարլզ III-ը և թագավորական ընտանիքի անդամները կառքերի շարասյունով արքայական գորգի վրա ընդունելությամբ են դիմավորել Դոնալդ և Մելանիա Թրամփներին։ Արարողակարգը բոլոր նրբություններով հստակ պահպանված էր. կարմիր գորգ, զինվորական նվագախմբի կատարմամբ Միացյալ Նահանգների օրհներգ, այնուհետև ավանդական կառքերի շքերթ, որի ընթացքում մեկ կառքում զրուցում էին թագավոր Չարլզն ու նախագահ Թրամփը, իսկ մյուսում թագուհի Կամիլան և առաջին տիկին Մելանիա Թրամփը։ Այս հատուկ հարաբերությունները երկար ճանապարհ են անցել։ Ժամանակին որպես ապստամբ գաղութ Միացյալ Նահանգները զենքի ուժով անկախություն նվաճեց Բրիտանական կայսրությունից, սակայն 20-րդ դարում նախկին գաղութարարն ու գաղութը դարձան անբաժան դաշնակիցներ։ Բրիտանիայի վարչապետ Քիր Սթարմերը հույս ունի օգտագործել արքայական շքեղությունն ու արարողակարգը ի շահ Բրիտանիայի, քանի որ նրա կառավարությունը ձգտում է ամրապնդել երկու երկրների հատուկ հարաբերությունները, խորացնել տնտեսական կապերը, ապահովել միլիարդավոր դոլարների ներդրումներ, քննարկել մաքսային սակագները։ Դաունինգ Սթրիթը հույս ունի օգտագործել այս այցի արարողակարգային փայլը հստակ գործնական նպատակներով։ Սթարմերն ակնկալում է Միացյալ Նահանգների նախագահից որոշ հանձնառություններ կորզել Ուկրաինայի և Իսրայելի խնդիրների շուրջ բանակցություններում։ Սակայն թագավորական ընդունելությանը զուգահեռ Լոնդոնում նաև բողոքի ցույցեր են տարատեսակ զավեշտական դրսևորումներով։ Չորս մարդ է ձերբակալվել Դոնալդ Թրամփի և ենթադրյալ սեռական հանցագործ Ջեֆրի Էփշտեյնի պատկերները Վինձորի ամրոցի պատին տարածությունից լուսավոր լույսերով ցուցադրելու համար։ Հարցումները ցույց են տալիս, որ Դոնալդ Թրամփի անձը Բրիտանիայում միանշանակ չի ընկալվում։ «Կանգնեցրեք Թրամփին» կոալիցիայի կազմակերպած բողոքի ակցիայի անվտանգությունն ապահովելու համար մայրաքաղաքում լրացուցիչ տեղակայվել են ավելի քան 1600 ոստիկան։ Այս այցի իրական արդյունքները պարզ կդառնան միայն այն բանից հետո, երբ կառքերի շքերթը կանհետանա Վինձորյան պալատի դարպասներում և կսկսվեն իրական բանակցությունները փակ դռների ետևում։ Աննա Հարությունյան, Reopen Media։ Հիմա վերջապես խոսենք մեր երկրում տեղի ունեցողի մասին։ Ազատ գյուղի զինվորական կացարանի սարսափելի հրդեհի հայտնի գործով դատավճիռ է կայացվել։ Հիշում եք, 2023-ի հունվարին 15 զինվոր էր մահացել հրդեհից, ահա այդ դեպքի մասին է խոսքը։ Դատապարտվել է կրտսեր սերժանտ, այս ողբերգական դեպքի քննությունն ընթանում է մահացած զինծառայողների ծնողների բողոքի ֆոնին։ Ազատ գյուղի կացարանում 15 զինծառայողի կյանք խլած ողբերգական հրդեհից գրեթե 3 տարի անց գործով առաջին դատավճիռն է կայացվել։ Մեղադրյալ կրտսեր սերժանտ Ռադիկ Մաթևոսյանին դատապարտել են 3 տարով ազատազրկման։ Ըստ գլխավոր դատախազության, վաշտի հերթապահ Մաթևոսյանը, որը պատասխանատու էր վառարանի համար, անհարկի բացակայել է կացարանից։ Դրա պատճառով չի նկատել ու չի փորձել կանխել կապիտան Եղիշե Հակոբյանի առերևույթ վառարանը բենզինով լցավորելու գործողությունը։ Կացարանում գտնվող 15 զինծառայող մահացել է, երեքը ստացել տարբեր աստիճանի այրվածքներ։ Սա Հայաստանի զինված ուժերի պատմության մեջ ոչ մարտական զոհերի ամենամեծ ողբերգական միջադեպերից է։ Մահացած զինծառայողների ծնողները, սակայն, դժգոհում են դատարանի որոշումից։ Զոհված Հայկ Կիրակոսյանի հայրը լրատվամիջոցներից մեկի հետ զրույցում նշել է, որ դատախազը կրտսեր սերժանտի համար պահանջել էր 5 տարվա ազատազրկում, և իրենց համար անհասկանալի է, թե ինչու է դատավորը նման որոշում կայացրել։ Եթե մենք հավատանք պաշտոնական վարկածին, ապա համար մեկ մեղավորը Ռադիկն է, որովհետև եթե ինքը լիներ այնտեղ, որտեղ պետք է լիներ, վառարանի կողքին, վառարանը չէր հանգչի, Եղիշեն էլ չէր բերի, բենզին լցներ ու հրդեհ չէր լինի։ Ես չեմ ուզում ոչ մի երիտասարդ տղա բանտ ընկնի, բայց այն, որ նրանք մեր տղաների արյունն ուրանալով առաջ են տանում պաշտոնական վարկածը, ինձ համար անընդունելի է։ Հենց ողբերգության օրը կառավարության նիստում վարչապետն է ներկայացրել դեպքի վերաբերյալ առաջին պաշտոնական վարկածը։ 5 լիտրանոց տարայով փորձ է արվել բացել, լցնել վառարանի մեջ։ Բնականաբար, երբ որ արդեն բաց կրակ ա եղել, այրվել է ոչ միայն վառարանը, այրվել է նաև բենզինը, այրվել է նաև, հրդեհը անցել է, վառարանը վառել փորձող սպային, որից հետո էլի նախնական տվյալներով, այսպես ինքնապաշտպանական բնազդից ելնելով, այդ 5 լիտրանոց բենզինը շպրտվել է զորամասի կացարանի ուղղությամբ։ Վարկածը դատարանում հաստատել է գլխավոր մեղադրյալ Եղիշե Հակոբյանը, հայտարարել, որ իր պատճառով է հրդեհը բռնկվել։ Հետո բղավել է, որ տղաները դուրս գան, արձագանք չի եղել, եւ մտածելով, որ նրանք արդեն դրսում են, ինքն էլ է հեռացել։ Ես մտածել եմ, որ հեսա իրանք դուրս կգան, կօգնեն։ Իմ մտքով եկել է, որ ասի, հեսա դուրս կգան, երևի ազատելով պիտի կօգնեն։ Ես էդ էլ է սխալ եղել, մտքով ուզեցել եմ մենակ բաժանը անցնել։ Տուժող կողմի փաստաբան Նորիկ Նորիկյանն ասում է, վաղուց են պաշտոնական վարկածի վերաբերյալ անվստահություն հայտնել եւ բազմաթիվ հարցեր դեռ անպատասխան են։ Ի սկզբանե ինչպես է հատկացվել այդ բնակարանը, ով է համար դրան պատասխանատուն եղել, ինչպես է իրականացվել զինվորական ծառայությունը այդտեղ։ Մենք բազմաթիվ հարցեր ենք իրականացրել ԱԱՑ-ից սկսած, թե արդյոք այդ գործով մեղադրյալը այս կամ այն ազդեցության տակ չի եղել, արդյոք հիմա կաշկանդված չէ, արդյոք վիճաբանություն, ծեծ, բռնություն չի կիրառվել մեկը մյուսի նկատմամբ։ Այս հարցերի պատասխանները ցավոք սրտի չի տրվել։ Դեպքից անմիջապես հետո պաշտոնանկ են արվել երկրորդ բանակային կորպուսի հրամանատար Վահրամ Գրիգորյանն ու ևս 7 բարձրաստիճան զինվորականներ։ Ըստ Փաշինյանի, դրան պետք է հաջորդեին շատ լուրջ հետևանքներ բոլոր պատասխանատուների համար։ Թեև մոտ 3 տարի առաջ թվում էր հստակ գիտեն ինչ է կատարվել, գործը սակայն շարունակ ձգձգվում է։ Մոտարապես 60-ից ավել անձինք են դատակոչված այս գործում, տուժողներ, վկաներ։ Մենք հիմա շուրջ 40 տուժողների եւ վկաների ենք հարցաքննել, դեռևս 20 անձ կա հարցաքննության։ Դեպքի վայրում մի քանի անգամ փորձարարական զննություն է իրականացվել, բայց քանի որ ըստ Նորիկյանի տեղում եղած փաստերը խեղաթյուրված են, ստացվում է, դա էլ գործին չի կարող օգնել։ Մենք ի սկզբանե արձանագրել ենք, որ դեպքի վայրը խախտվել է, ուրեմն այնտեղ դեպքի վայրի խախտման արդյունքում չափից դուրս կարևորագույն հետքեր են ոչնչացվել կամ թաքցվել կամ վերացվել։ Զոհվածների ծնողները շարունակում են բողոքել։ Նրանք ենթադրում են, որ կատարվածը դիտավորություն է, իսկ տղաները մահացած են եղել նախքան հրդեհը։ Մերի Դանիելյան, Reopen Media։ Վերջին շրջանում կիբեռհանցագործությունների ավելի ու ավելի մեծ թվով զոհերի մասին ենք լսում, խոսքը ինչ-որ մեկի անունով վարկ ձևակերպելու, բանկային հաշվից խոշոր գումար հափշտակելու եւ նմանատիպ այլ դեպքերի մասին է։ Այսպիսի չերևացող թվային հանցագործություններից քաղաքացիներին պաշտպանելու համար կիբեռոստիկանություն անունով նոր ծառայություն է գործելու Telegram ալիքի ձևով։ Խնդիրը նախ քաղաքացիների իրազեկվածությունը բարձրացնելն է։ Հիշեցնելը, որ պետք է անձնական տվյալները գաղտնի պահել, կասկածելի հղումներից ու առաջարկներից խուսափել։ Այս տարի մարտ ամսին համացանցով մի հավելվածի միջոցով հարցում էր, հարցումն անցնելուց հետո այնտեղ վեցանիշ թիվ է պահանջվում, որը դու նշում ես։ Վեցանիշ թիվը նշելուց հետո նկատեցի, որ իմ բանկային հաշվից եւ հավելվածից գողացվել է 158 հազար դրամ։ Մի քանի րոպե անց նկատեցի նաև, որ իմ անունով ձևակերպվել է 265 հազար դրամի վարկ։ Տուժողը դիմել է ոստիկանություն, հարուցվել է քրեական վարույթ։ Բանկը 5 տարի ժամկետով կասեցրել է վարկի մարումը։ Եթե գտնեն կիբեռխարդախին, վարկը կչեղարկվի, իսկ եթե ոչ, տուժողը ստիպված է լինելու 2030 թվականից սկսած մարել վարկը։ Հայաստանում, ինչպես և ամբողջ աշխարհում, տեխնոլոգիաների զարգացմանը զուգընթաց տարեցտարի աճում են կիբեռհանցագործությունների դեպքերը։ Սոցիալական կայքերը, բջջային հեռախոսները և համակարգչային ծրագրերը, դառնալով մեր կյանքի անբաժանելի մաս, վերածվել են նաև հանցավորության գործիքների։ Նախկինում, օրինակ, դասական խարդախտություններից 10-ից մեկն էր տեղի ունենում համակարգչային եղանակով, այս տեղեկատվական տեխնոլոգիաների զարգացման զուգընթաց այդ հանցատեսակը տրանսֆորմացիայի է ենթարկվել և խարդախտությունների գերակշիռ մեծամասնությունը իրականացվում են հենց համակարգչի միջոցով։ Փորձագետները նշում են, որ հանցագործությունների բնույթը փոխվել է։ Եթե նախկինում 10 դասական խարդախություններից միայն մեկն էր կատարվում տեխնոլոգիաների միջոցով, ապա այժմ դրանց գերակշիռ մասը տեղափոխվել է առցանց տիրույթ։ Տրանսֆորմացիայի են ենթարկվել նաև հանցատեսակները՝ շորթումներ, սպառնալիքներ, շանտաժ, թմրամիջոցների վաճառք և հափշտակություններ։ Մեր հանրապետությունում հատկապես մեծ տարածում ունեն հափշտակությունները, երբ հանցագործները տարբեր եղանակներով կարողանում են թիրախավորել մեր քաղաքացիների բանկային հաշիվներին։ Մի դեպքում նրանք կարող են ներկայանալ որևէ բանկի աշխատակից, զանգահարել և փորձել բանկի անունից ներկայանալով ստանալ մուտքանունն և գաղտնաբառը կամ SMS հաղորդագրության միջոցով ստացած ծածկագիրը։ Հանցագործները WhatsApp, Telegram կամ Viber հավելվածների միջոցով առաջարկում են տարբեր գայթակղիչ ներդրումներ, խոստանալով գերշահույթներ։ Զեղծարարություններ են, որոնք դրդում են մարդուն կամ ինքնակամ գումարը փոխանցել, օրինակ, ինչ որ ներդրումային իբր ծրագրեր են կրիպտոարժույթի հետ կապված կամ իրական ինչ որ ընկերությունների մեջ ներդրումներ անելու, ու այդտեղ մարդիկ ոնց որ ինքնուրույն գումարը տալիս են, իրանք էլ չեն հասկանում ոնց ստացվեց, որ կորցնում են մեծ գումարներ։ Մեկ այլ հանցավոր տարբերակ էլ ֆիշինգային կայքերն են, որտեղ օգտատերերն ուղղորդում են կեղծ կայքեր, նրանց տվյալները գողանալու նպատակով։ Տվյալները ստանալուց հետո հանցագործները հեշտությամբ մուտք են գործում քաղաքացիների օնլայն բանկինգի հավելվածներ, ձևակերպում նոր վարկեր կամ հափշտակում հաշիվներում առկա գումարները։ Ըստ Հայկ Մկրտչյանի, այս հանցանքների տարածման հիմնական պատճառներից մեկը քաղաքացիների ցածր իրազեկվածությունն է։ Մարդիկ պետք է հստակ գիտակցեն, որ բանկային քարտի տվյալները, մուտքանուններն ու գաղտնաբառերը չի կարելի տրամադրել որևէ մեկին, անգամ ընկերներին սոցցանցերի միջոցով, քանի որ հենց նրանց էջերը կարող են կոտրված լինել։ Բոլոր խարդախությունները իրականացվում են հիմնական օտար լեզուներով, այսինքն զանգարողները հաղորդակցվում են ռուսերեն լեզվով ու այդ հեռախոսազանգերը իրականացվում են օտարերկրյա պետությունից, հիմնականում հետխորհրդային մի շարք երկրներից, օրինակ Ուկրաինայի Հանրապետությունից, Ռուսաստանի Դաշնությունից, Բելառուսի Հանրապետությունից, եւ այն ֆինանսական հափշտակած հոսքերը հիմնականում փոխակերպվում են կրիպտոակտիվների եւ այդ կրիպտոակտիվները ուղարկվում են կրկին արտերկիր։ Իրավապահները բացահայտել են քաղաքացիների, որոնք օժանդակել են օտարերկրյա հանցախմբերին։ Մասնավորապես Telegram-ում ստեղծված խմբի միջոցով մեր համաքաղաքացիներից գնել են բանկային քարտերի տվյալներ, դրանք հետագայում փողերի լվացման մեջ օգտագործելու համար։ Ոմանց հանցավոր մտադրություններից հետ չի պահել անգամ քրեական պատիժը։ Բացահայտվել է դեպք, երբ կալանավայրից են կազմակերպել քաղաքացիների դրամական հաշիվների թալանը։ Մեկի դեպքում նա հավաքագրել է, օրինակ, տարբեր բուկմեյքերական կայքի հաշիվներ, մեկ այլնի դեպքում մեկը գնել է բանկային քարտի տվյալներ, իսկ դուրսը գտնվող անձը, ազատության մեջ գտնվող հանցագործը կանխիկացրել է այդ հափշտակած գումարները։ Մեկ այլ տարածված խարդախություն է կեղծ օնլայն խանութների ստեղծումը, որոնք հատկապես ակտիվանում են ֆիրմային խանութների հայտարարած մեծ զեղչերի օրերին։ Մկրտչյանը խորհուրդ է տալիս քաղաքացիներին ուշադրություն դարձնել մի քանի հանգամանքի։ Նախ փորձեն հասկանալ, թե այդ խանութը նախկինում գոյություն ունեցել է, թե չի ունեցել։ Հիմնականում խանութները իրանց հետադարձ կապի հատվածում հասցեներ նշած չեն լինում։ Եթե հասցեն նշած են լինում եւ օրինակ Google որոնողական համակարգում փորձենք պարզել, թե այդ հասցեում նման խանութ գոյություն ունի, թե չէ, շատ դեպքերում կհասկանանք, որ նման խանութ իրականում գոյություն չունի։ Կարևոր փոփոխություն է տեղի ունեցել օրենսդրության մեջ։ Եթե նախկին քրեական օրենսգրքով հանցանք էր համարվում 5000 դրամը գերազանցող վնասը, ապա վերջին փոփոխություններով ցանկացած չափի գումարի գողությունը համարվում է հանցանք։ Շատ ավելի քողարկված, քիչ դրա մասին խոսում, դա շանտաժի դեպքերն են, երբ որ մարդկանց հաշիվները կոտրում են, նամակներն են գտնում, որոնք մարդ չէր ուզենա ուրիշները տեսնեն, դրանց չհրապարակելու դիմաց գումար են ուզում, կամ ինչ որ ինտիմ բնույթի տեսանյութեր են համոզում նկարել, հետո դա չհրապարակելու դիմաց գումար են ուզում եւ այլն։ Սա շատ տարածված է ու օրինակ անչափահասներն են շատ հաճախ թիրախավորում։ Ոստիկանությունը բացի հանցագործությունների բացահայտումից գործարկել է նաև կիբերոստիկանություն հարթակը՝ քաղաքացիների իրազեկվածությունը բարձրացնելու և կանխարգելիչ քայլեր ձեռնարկելու նպատակով։ Մեր համար էլ ավելի հեշտ կլինի, օրինակ, այդ հարթակի միջոցով մեր քաղաքացիներին իրենց համար առօրյա, թե բառապաշարով, այսպես ասած, թե տերմիններով ոչ պաշտոնական ներկայացնենք, թե ինչ քայլեր, օրինակ, կարող են կատարել, որպեսզի զերծ մնան այս կամ այն հանցագործությունից։ Քրեական օրենսգիրքը խիստ պատասխանատվություն է նախատեսում նույնիսկ ուրիշի անձնական սոցցանցային էջեր ապօրինի մուտք գործելու համար։ Նման արարքի համար կարող է սահմանվել պատիժ՝ պայմանականից մինչև 8 տարի ազատազրկում։ Նարինե Ղուկասյան, Լևոն Ոսկանյան, Reopen Media։ Եվ թողարկումն ավարտենք մի դրական, բարի, ոգեշնչող լուրով։ Բուլղարիայի Ալբենա քաղաքում ընթացող պարաբասկամարտի աշխարհի առաջնությունում Սարգիս Ստեփանյանը մինչև 80 կիլոգրամ քաշային կարգում դարձել է աշխարհի քառակի չեմպիոն։ Սարգիս Ստեփանյանը նախկին զինվորական է, զինակցին մարտական դիրքից դուրս բերելիս ականային պայթյունի հետևանքով կորցրել է ոտքերն ու ձեռքը, բայց ոչ երբեք կամքը։ Սարգիսը սկսել է մարզվել, դարձել աշխարհի ու Եվրոպայի չեմպիոն ու ամենակարևորը ոգեշնչման աղբյուր պատերազմում հաշմանդամություն ձեռք բերած երիտասարդների ու առհասարակ ցանկացած մարդու համար։ Այնպես որ վատ լուրերից մի ընկճվեք, անփորձանք գիշեր ենք մաղթում։ Շնորհակալ ենք ուշադրության համար, կհանդիպենք։